Բարև ձեզ, բարեկամներ։ Բացիվի ներկրկին եթերում եւ հաճույքով ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այսօր էլ դիտում են մեր ծրագիրը։ Միշտ աշխատում ենք հնարավորինս հետաքրքիր մարդկանց հրավիրել մեր տաղավար, որպեսզի դուք էլ կարողանաք մոտիկից լսելու, ծանոթանալու նրանց տեսակետներին։ Իսկ այսօր մեր տաղավարում չնայած երիտասարդ, բայց բավականին նաեւ Փորձառու հասարակական քաղաքական գործիչ է, Երևան 2805 նախաձեռնության հիմնադիր Հովանես Շահինյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Փարավոսյան։ Վերջապես դուք եկել եք Բաս TV-ի, որտեղ միշտ նոր հյուրերին սպասում են։ Շնորհակալ եմ Բաս TV-ից եւ Բաս TV-ին հնարավորությունը տալիս բաց խոսելու։ Հուսով եմ։ Այո, մեր սկզբունքը բաց ազնիվ թափանցիկ եւ առանց այսպես ասած ավելորդ բաների։ Ուրեմն տեսեք, իհարկե այսօր մեզ շատ հետաքրքրում է ներկա իրավիճակը, ինչ որ տիրում է մեր երկրում եւ ինչ հարաբերություններ են ձեր կարծիքով ստեղծվել նախկինների ու ներկաների միջեւ։ Ի վերջո ինչ զարգացումների կարող են կանգնատես լինել։ Իհարկե ազնիվ չի լինի, եթե մենք ասենք նախկին կամ ներկա, քանի որ ոչ նախկինը կա, ոչ ներկան կա։ Կա այն գաղշ մտնոլորտը, այն իրականությունը, ինչը որ մենք ունենք 90-91 թվականից, որտեղ քանդվեց մեր հիանալի պետության արդյունաբերությունը, ոչնչացվեցին մեր ծնողների, մեր ավակ տատիկների, պապիկների այդ հանգանակած գումարները Խնայ բանկերում, բռնեցին արտագաղթի ճանապարհը, ցավոք 100 հազարավոր քաղաքացիներ եւ մտանք էներգետիկ ճգնաժամ, ինչպես նաեւ պատերազմը։ Պատերազմը ինքնակապված էր Արցախի ինքնորոշման, արցախցիների իրավունքը պաշտպանելու հետ։ Անմիջապես այդ 94 թվականի հրադադարից հետո փոխվեց հռետորաբանությունը, մեր ազատագրված մեծ հայկի 10-րդ նահանգի հողերը ազատագրված մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը մի հռետորաբանություն սկսեց, որ ազատագրված տարածքները դա նախատեսված է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի համար։ Եվ իրենք հետևողականորեն այդ սուբյեկտայնությունը Լեռնային Ղարաբաղի ոչնչացրեցին, այսօրվա ներկա նախկին, նրանք բոլորը նույնն են, նույն գիծն են, նույնիսկ կարող ենք ասել պապը, որդիները, թոռը, սենց գալիս է, հա, այդ սերնդափոխությունը գալիս է։ Ոչնչացվեց այդ ամբողջը, Արցախի ինքնուրույնությունը, ինքնիշխանությունը, սուբյեկտայնությունը միջազգային ասպարեզում վերացավ հենց արցախցիների ուրեմն ջանքերով, եւ Արցախը դարձավ, այսպես ասած, ագրեսոր, Արցախը դարձավ Ադրբեջանի տարածքները Հայաստանի հետ միասին, ցավոք սրտի, Հայաստանի հետ միասին Ադրբեջանի պետության, Ադրբեջանի Հանրապետության տարածքները ասպատակած, օկուպացրած, ինչ որ մի հարուսակախմբերը սկսեցին այդպես ներկայացնել, քանի որ մենք Արցախին դիվանագիտական բլոկում, հումանիտար բլոկում, սոցիալական բլոկում, ռազմական բլոկում աջակցությունից դուրս այդ բանակցությունները վերց Հայաստանի իշխանությունները վերցրեցին իրենց վրա, որտեղից որ արդեն սկսվեց այն, ինչ որ մենք այսօր ունենք։ Եվ շատ տարօրինակ է, երբ այսօր ասում են փրկենք Արցախը։ Փրկենք Արցախը։ Նախ ձեզանից է պետք փրկել Արցախը, առաջի հերթին, երկրորդը Արցախը Արցախում են փրկում։ Ոչ թե Երևանի ֆրանսիական հրապարակից։ Ինչ խնդիր ունեիք այդ չհասնեիք այն վիճակին, որ այդ փրկությունը ոչ թե հասնել այսպիսի օրհասական, այսպիսի ծանր վիճակում, քան այն ինչ որ պետք էր արվեր տասնյակ տարիների ընթացքում։ Եվ մի ստեք, մի կեղծեք, մի խափեք, որ
եկավ Նիկոլը, տվեց Արցախը։ Նիկոլը գիտեր, որ ինքը գալու է եւ պետք է հանձնի այդ օկուպացված, իրենց ասած, մենք ազատագրած տարածքները Արցախի հետ միասին։ Իհարկե լավ էր, որ մեզ շատ քաջ հայտնի բարեկամ պետությունը թույլ չտվեց, որ վերջնականապես Արցախը անցներ Ադրբեջանի տիրապետության տակ, եւ հույս ունեմ, որ այն դեռ իր ինքնորոշման ճանապարհը շարունակելու է եւ ունենալու է հաղթական արդյունքը եւ Հադրութով եւ Շուշիով եւ մնացած այն ստրատեգիական բնակավայրերով, Վերձորն է, Քաշաթաղն է եւ այլն, որոնք որ դրանք շատ կարեւոր են նաեւ։ Ես անկեղծ ասած ուրախ եմ, որ դուք այդքան լավատես եք եւ համոզված եք, որ ուշ թե շուտ ամեն ինչ պիտի վերականգնվի։ Բայց տեսեք, այս օրերին Երևանի փողոցներում ինչ է կատարվում, այդ անհնազանդության ցույցերը, ոստիկանների հետ բախումները, մի խոսքով այս ամենը ինչ զարգացումների կարող են բերել։ Չնայած այս ֆոնին բավականին ակտիվ ասել են, որ կարել մենք չասենք նախկիններ, ներկաներ, դե այսպես պայմանական ասենք նախկինները, որոնք անընդհատ հրահարում են այդ բախումները, այն ոնց են ասում, իշխանությունն էլ մի բարի պտուղ չի, եւ մարդիկ այսպես փորձում են թուստ փչել մեր ժողովրդի աչքերին հերթական անգամ։ Այո, իշխանությունը շատ չար է, ոչ թե բարինչի, իշխանությունը այնպիսին է, որ 3 տարի 19-ից մինչև 22 թվականի գարունը 3 տարի եղել եմ իշխանություններին քննադատելու համար, հետապնդվել եմ հատուկ քնչական ծառայության մարմինների կողմից, քննությունների եմ ինչ որ կանչվել ազգային անվտանգության ծառայության կողմից, իհարկե ոչ քաղաքական, իրանք բնականաբար դա չեն հայտնում, բայց իշխանության ձեռագիրն եմ ասում, եւ մեր դեր պայքարը թե երբ է սկսվել, իմ պայքարը, իմ համակիրների, գաղափարակիցների, զինակիցների, համախոների, այնպես որ այն ինչ որ իրենք անում են կամ այն ինչ որ այսօր կատարվում է, թող անեն։ Թող անեն, իշխանությունը ոչ թե պետք է հեռանա, ես չեմ հասկանում իրենց առաջարկությունը ինչ է, պարոն Ղուշչյան, Նիկոլ հեռացիր, այս խոսքը միայն վերաբերում է Նիկոլին, թե ամբողջ իշխանությանը, խոսքը վերաբերում է նաև պարլամենտին, թե պարլամենտի հետ ինչ-որ բանակցությունների իրենք հարթակ են դեռ հետագայում տեսնում կամ համագործակցության, խոսքը վերաբերում է կառավարության հրաժարականը, թե Նիկոլասը ուզում է հեռանալ, հեռանում է, մենք ընտրում ենք նոր վարչապետի։ Այնպես որ օրակարգը շատ հեղեղուկ է եւ այնքան տողատակեր են իրենք թողնում, որ վաղը երբ հարցնես Նիկոլը հեռացավ, բա հետո, նախ այդ հետոն չկա։ Չկա այդ հետոն, չկա օրակարգ, չկա ճանապարհային քարտեզ։ Եվ ամենագլխավորը, կարգախոսը փրկենք Արցախը, չկա դրա լուծումը։ Լավ, գոնե առաջարկությունների, ասենք եթե իրենք ունեն 10 կետ, 2-ը երկուսը, քայլերի հերթականությունը, որից հետո ինչ են կանում։ Ինչ վերաբերվում է ոստիկանություն քաղաքացի հարաբերակցությանը, հարաբերություններին, ապա պետք է նշել, որ բավականին համեմատության մեջ ենք իհարկե վերցնում, ինձ համար սա անհամաչափ ուժի կիրառում է, եւ իհարկե բոլորս հասկանում ենք, որ ոստիկանությունը ինքը թույլ է տվել, որ այս ամենը կատարվում է։ Վաղուց պետք է ազատված լինեին աշխատանքից ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաները, նույնիսկ կենտրոնի ոստիկանապետը, Երևան քաղաքի վարչության պետը, ոստիկանապետը, Երևանի քաղաքապետը, որ թույլ է տվել այս ամենը քաղաքում, համապատասխան միջոցներ չեն ձեռնարկել, համապատասխան քայլերի չեն գնացել, հասկանում եք, այսինքն այստեղ բացահայտ երևում է համագործակցությունը, հա, վերցնենք իշխանություն, ընդդիմություն, բայց մենք չենք տեսնում ջրցան մեքենաներ, մենք չենք տեսնում փշալարեր, մենք չենք տեսնում ջարդված քիթիկներ, մենք չենք տեսնում ծակված մատեր, արյուն, ահոսություն եւ այլն։ Եղել են, այո, քաշքշուկներ եղել։ Կներեք ոստիկանները 18 թվականից են պաշտոնավար, որը նայում է փոխգնդապետ, մայոր, գնդապետ, սպայական կազմ, ենթասպաներ,
Երբ չի ծեծել ոստիկանը քաղաքացուն։ Հիշում ենք այդպիսի դեպք, հիշում ենք այդպիսի ժամանակահատված, հիշում ենք այդպիսի ժամանակաշրջան, հիշում ենք այդպիսի ղեկավար։ Երբ ծեզ չի կերել ժողովուրդը փողոցում։ Միշտ ծեծվել է, միշտ ծեծել են, և եթե չլինեն իշխանություններ, որոնք որ այս բոլորին բերելու են այն իրավական դաշտի մեջ, որ յուրաքանչյուրը իր աշխատանքը կատարի, ցուցարարն էլ իր աշխատանքը պետք է կատարի, ցուցարարն էլ իր սահմանափակումները պետք է ունենա, ինչպես և ոստիկանը պետք է ունենա, այնպես որ այդ ոստիկանները երկնքից չեն իջել, դրանք այն ոստիկաններն են, որոնք որ միշտ եղել են, և գրեթե կեսից ավելին, որ նայում ես, 15-25 տարվա մեջ շատերին հիշում ես, այսօր ոչ մի տարօրինակ բան չկա, և թե ինչի են տանում, սա կարող է աստված չարասել, բայց ինքը կարող է վերածվել նաև մարտի 1-ի մոտավորապես, իդեպ դերակատարներն էլ են նույնը, նույն են, նախագաներն են, Նիկոլը, այա ալիկը պախավ 17 թվականին, Սեր Սարգսյանը նշանակեց դեսպան, ալիկ Արզումանյանին, բայց ալիկը, իմ ալիկի փոխարեն մեկ ուրիշը կարող էր իր շրաբը ղեկավարել, բայց Նիկոլը, իհարկե Նիկոլից քիչ է, այսօր որը որ նաև ընդդիմությունը չունի Նիկոլ, տեսեք, 2008 թվականին հիմնադիր ավազակապետը ինչ էր ասում, կազմաքանդել, մենք հիշում ենք, պաշտպանության փոխնախարարներ, զինդատախազ, դիվանագետներ, արտաքին գործերի նախարարության բարձրաստիճան պաշտոնյաներ, փոխնախարարներ, սկսվել էր հրաժարականների շքերթ, հիշում եք այդ ժամանակահատված, այո, այսօր այնքանով որքանով որ հասրել եմ ուսումնասիրել, ես ինչ մեկ դասախոս եմ տեսել, որ ուղղակի դուրս եկավ գործադուլի, ինչ-որ բուհերի որոշակի ֆակուլտետի կամ կուրսի ուսանողներ, չկա, սա իշխանազավթում է կոչվում, իրենք էլ են դա ասում, որ սա իշխանազավթում է, սա հեղափոխություն չի, միևնույն է իշխանազավթումը ունի իր հերթականությունը քայլերի, պատկերը տխուր է, այդ սա տոտալ բարտագի է վերածված, և նման գործողություններով ուղղակի ըստ պայմանավորվածությունների Նիկոլի հետ, ըստ պայմանավորվածությունների փորձում են հասկանալ, այսինքն Նիկոլն է փորձում հասկանալ, իրենք չէ, կարողանում է ինքը մնալ բանակցային սեղանին շուրջ նստած, թե ոչ, սա է խնդիրը, իրեն հիմա կանչում ասում են տղա, ժամանակն է այն բոլոր անկլավների, ճանապարհների, ապա շրջափակման, կներեք ինչ խաղաղության մասին է խոսքը, Հայաստան-Ադրբեջան իրար հետ պատերազմի մեջ են եղել, որ այսօր խաղաղությունը, Ադրբեջանը մտել է, օկուպացրել է Հայաստանի մի քանի տասնյակ հազար քառակուսի կիլոմետր տարածք, ուղղակի պետք է վերցնել և շպրտել դուրս նրանց, սա է Հայաստանի իշխանությունների գործառույթը, բայց քանի որ սրանք ծայրահեղ աստիճանի հակահայեր են, հակահայկական պետության, պետականության դեմ մարտնչող ավազակներ են, իրեն դա չեն անելու, այստեղ է խնդիրը, որ այո, պետք է ժամ առաջ հեռացնել, ժամ առաջ պետք է ձերբակալել։ Տեսեք, այնուամենայնիվ այս իրավիճակում ընդգծված երևում է, որ նախկինները ամեն կերպ փորձում են վերադառնալ, նույնիսկ կարծիքներ են տարածել, որ քիչ եմ ունեմ խնդրենք Քոչարյանին, մյուսներին, որ գան, բացառում եմ, նախագաները, մինչ օրս պաշտոնավարած, որևիցե մեկը չի վերադառնալու, այո, իրենք կարող են աջակցել, իրենք կարող են, Արտուր Վանեցյանը բոլորից շուտ, իհարկե
ավելի վաղ Սերոբ Գասպարյանն էր դուրս եկել եւ նստածույց էր անցկացնում, բայց ես վերցնում եմ այն ընդդիմությանը, ինչը որ այսօր իրենց լրատվամիջոցներով, իրենց հեռուստաընկերություններով, իրենց մեդիաներով նրանք կարողանում են քարոզել։ Իդեպ, եթե նկատել եք, այդ ամենի մեջ նույնիսկ ըստ մեդիաների շեշտվում է, թե ոչ թե ասում են փակել են քերացի կամ կոմիտասը, ասում են դիմադրություն շարժումը, հանրապետականները կամ հանրապետականների երիտեւը փակել են այսինչ փողոցը, պարալիզացրել են, իհարկե մեծ ապուշություններ են թույլ տվել, ինձ կներեք եթերից նման բառապաշարի համար, երբ կամուրջները կամուրջների վրա խցանում առաջացրեցին եւ կանգնեց այդ ամորտիզացիան, դետոնացիան, մենք սեյսմի գոտի ենք, ընդհանրապես դա ծանր հանցագործություն է, ծանր հանցագործություն է, ինչի համար, որ որևից է մեկը, նույնիսկ այդ մեքենաները պետք է արգրավեին և պետականացնեին, այն կամպանյանները, որոնք որ այդ ամենչը անում էին, նրանց արդեն պետք է ղեկավարները այս պահին հարցաքննվեին, ինչ դուք հանուն ձեր աթոռի, հանուն ձեր թալանի, հանուն ձեր փողի, դուք տանում եք քաղաքացիներին զոհաբերության, լավ ինչքան պետք է, ինչքան էս ձեր էս կռիվը, էս նախկինու ներկայ էս կռիվը, ինչքան դա պետք է շարունակվի և ինչքան դուք պետք է ոչնչացնեք մեր հայրենակիցներին, մեր պետությունը, դուք տանում եք պետությունը ոչնչացման, դուք վերացնում եք հայոց պետականությունը, արդեն կասկածի տակ է դրվում այն տարիները, որը դուք արձանագրում էիք, թե այս հաջողությունը, այն հաջողությունը, այս ձեռքբերումները, արդեն այս ամենը կասկածի տակ է դրվում, նման բաներ, եթե դուք այսօր տանում եք քաղաքացիներին, դուք թքած ունեք այդ քաղաքացիների վրա, նախ սկսենք դրանից, որտեղ դա բացահայտ երևացել է։ Հիմա այսօր տեսեք ինչը, մի ինչ հոգատարություն զովացների ծնողների նկատմամբ, մի ինչ վերաբերմունք նախագաների մակարդակով, նրանց հետ ասոցացվող մարդիկ գնում են, հետաքրքրվում են, հարցնում են, համբուրգեր, բուրգեր են բերում, նույնիսկ բրդուն շաուրմա են բերում այն վրաները, որտեղ որ բերել են և նստացրել են ծնողներին, եթե անկեղծ է, արդար է նստած, կեց են փառք ու պատիվ, եթե ոչ, ապա ճիշտ չի, եւ ի՞նչ, այդ այն ծնողները չէին, որ նախագահ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ժամանակ նախագահականի դիմացից փողոցում քաշտալով Բաղրամյան փողոցի վրա վերեցին, շպրտեցին բարեկամություն մետրոյի այդ մայթի։ Ճիշտ է, հիմա տեսեք, այնուամենայնիվ ընդդիմությունը շարունակում է պնդել, որ ամեն ինչ անելու են իշխանության գալու համար, և ամենակարևորը, նրանք փաստորեն հնարավորություն չեն տալիս, որպեսզի ծնվի նոր երրորդ ուժ, բայց երրորդ ուժի կարիքը այսօր կա, չէ։ Երրորդ ուժը դուք եք, ես եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, հայերն են երրորդ ուժը, պարոն Ղուշչյան, երրորդ ուժը հայերն են, այս ամենը աթոռի, բնական ռեսուրսների, հանքերի, գետերի, ջրերի, անտառների, լճերի, դրա կռիվն է գնում և վերջապես նոստալգիան, կաբինետը, նախարար, չամադաններով փող, տենդերներ, մեր ուրախություն, բոլորը տանը գոհ են, բարեկեցիկ ապրում են, սրա կարոտն է, սրա ցավն է, սրանից են կատաղած, որ հիմա իրենք ամեն ձև փորձում են գալ, երևի տաննել են նեղում իրենց, տաննել են նեղում, ասում են գնա փող բեր, տան փողին ձեռք տալ չկա, գնա մի բան արա, խափեք, հանեք դուրս, մի քիչ ծախս արեք, չեք կարողանում, բերեք, մյուսներն էլ իհարկե մտածում են, դե որ սա գա, ես էլ ես ինչ գործին կանցնեմ, մեկ են ինչ գործին կանցնի, վրաները ինչի համար են խփել։ Դա Ֆրանսիայի հրապարակը, ընդդիմություն եք, ձեզ եմ դիմում, որպես քաղաքացի, քաղաքացի, որը համարձակություն է ունեցել 6 անգամ առաջադրվելու տեղական ինքնակառավարման մարմիններում, դուք դա հասկանում եք, ես ինչ եմ ասում, մաքրեք այդ հրապարակը, գնացեք, թող ձեզ Ֆրանսիայի հրապարակ, ազատության հրապարակում տեղ հատկացնեն, ինչու է կատվածահարանում,
Ինչ եք սպանում նաև ձեր ուսակիցներին, որոնց որ կամ թիմակիցներին, որոնց որ նույնիսկ փախնում եք կողքից, չեք տանում հասցնել հիվանդանոց, անկախ նրանից թե պատճառը ինչն էր։ Աստված հոգին լուսավորի, հայ տղա է մահացել, անկախ նրանից թե պատճառը ինչն էր, բայց այդ ինչ եք անում, այսինքն հյուրանոցներով, բնակարաններով, իրենց այդ շրջաններից բերված, հիմա խոսենք այդ զոմբի ժեղ, որ ասում են, այդ քաղաքացիներին բերել են, չեն տանելու է հյուրանոց վճարեն 10,000, 5,000, չգիտեմ, կամ իրենց տները պահեն, կամ իրենց ամառանոցներում, իրենց դղյակներում, իրենց դաչաներում, չէ, եկեք քնեք այդտեղ, վրդունջը կա, ցախը կա, կրակն արեք, եկեք քնեք վաղը, որ մասնակցեք, վճարել ենք, վճարել ենք, գող չեք, վերադարձեք հետ, գոհեք, էս է պայմանները, սա է, այնպես որ այդ մասով նախագաների վերադարձ իշխանության, դա փակված է, նման խնդիր չի կարող լինել, իսկ երրորդ ուժը այն ուժն է, որը ոչ ծեծել է, ոչ ծեծվում է, երրորդ ուժը դա Հայաստանի քաղաքացիներն են, ովքեր տեսնում են Հայաստանը կրթության, գիտության, առողջապահության, սոցիալական արդարության, հայը ապրել է հանուն Աստծո, հանուն ճշմարտության, հանուն հայրենիքի, Աստծո սերը դա եղել է ընտանիքը, ծնողները, զավակները, ավանդույթները, տրադիցիաները, հանուն ճշմարտության դա իրավական սոցիալական պետությունն է, որտեղ չկա այդ բծխը, ծանոթը, խնամին, բարեկամը, պաշտոնին ոչ արժանի, բայց հավակնորդը, բայց նա է նշանակվում արժանավորի տեղը, այս ամենչը, և հայրենիքը, որը պետք է ունենա բարձր տեխնոլոգիաներ, արդյունաբերություն, գյուղատնտեսություն և անվտանգության բարձր մոբիլ համակարգ, պրոֆեսիոնալ բանակ, որը որ կարող է պաշտպանել իր հայրենիքը, սուվերենություն, այ օրինակը բերում եմ դրա, դա հայ առաքելական եկեղեցին է, 2000 տարուց ավել փորձել են տարբեր, ոչ իսլամական, ոչ բուդայական, նկատում եմ քրիստոնեական, ուղափառ, կաթոլիկ, որքան անգամներ այս հազարամյակների ընթացքում փորձեր են եղել եկեղեցին, այսպես ասած, իրենցով անելու, եկեք դուք փոքր ազգեք, մենք մեծ ազգենք, եկեք ուղափար դարեք, հյուզանդացին ասում եք կաթոլիկ դարեք, հույնը մեկ այլ բան է ասում, ասորին այլ բան էր ասում, բայց տեսեք նա պահեց իր ինքնիշխանությունը, իր սուվերենությունը, հարվածներ շատ ստացավ, խնդիրներ շատ առաջացան, իշխանություն և հոգևոր ադմինիստրատիվ դասը, բայց ինքը պաշտպանվել է, բոլորի կողմից պաշտպանվել է, չեն եղել գայթակղիչ առաջարկներ, իհարկե եղել են, չեն եղել մտերմիկ զրույցներ, որ լավ, ինչու՞ն է հիմնական մեր տարբերությունները, եկեք այդ ամենը հասկանանք, համադրենք և ընդհանուր մեկ հավատքի մեջ մեր ուղղությունը պահենք, բայց տեսեք, եկեղեցին կարողացել է ինքը իրան պաշտպանել, մենք չենք կարող, մենք դասեր ենք տարելիս, խոսում ենք Քարաունջի աստղադիտարանից, խոսում ենք 5000 տարվա քաղաքակրթությունից, խոսում ենք մենք ձեր բերվածներից և 30 տարի այլ պետություններից օրենքներ ենք բերում, Լանզարոտյան, Ստամբուլյան կոնվենցիաները, ասում ենք Ռուսաստան, դու մեր բարեկամն ես, թիվ մեկ, բայց ամբողջ օրենսդրական դաշտը բերում հարմարեցնում են արևմտյան, ախր արևմուտքն էլ մեզ համար, պարոն Ղուշյան, դա Փարիզը, Բրյուսելը կամ Բերլինը չէ, դա Անկարան է, դա Ստամբուլն է, դա է մեր արևմուտքը, հիմա ընտրությունը այդ երկու գեոպոլիտիկայի մեջ է, ինչպես որ այս ամբողջ այս պրոցեսը եւս ներքաղաքականի հետ չունի, բա որ այդքան Արցախը պաշտպանում եք, դու ո՞նց եք Արցախ հանձնած այդ սրիկայի հետ գնում ընտրությունների, ո՞նց եք գնում։ Այն Արցախի իրավիճակը իսկապես շատ տխուր է, տեսեք, մեր իշխանությունները, վարչապետը ասում է, միջազգային հանրությունը պահանջում է, որ Արցախի հարցի լուծման համար իջեցնենք
նշաձողը։ Ինչ է դա նշանակում։ Ինքը չգիտի, դա ինչ է նշանակում։ Ինքը մի բան գիտի, եկել է, կարծում եմ մաքսիմում 5 տարի ժամկետով իր կոնտրակտը, պայմանագիրը, իր տերերի հետ։ Գիտեք, ինչքան դժվարությամբ մինչև էլեկտրիկները միացան, էներգոհամակարգը, մինչև գազավիկները միացան, մինչև մարսպետարանների համայնքների աշխատողները միացան, որ հավատացին չէ իրոք Սերժը գնում է, Նիկոլը գալիս իշխանության, որտեղ ասում էին դուրս եկեք, աջակցեք 18 թվականին, ինչի՞ չեք իշնում միտինգ, ինչի՞ չեք իշնում հպարտ քաղաքացիներ, չէ՞ որ նա խոնարհում է ձեր առար, սիրում է ձեզ, հպարտանում է ձեզանով։ Միջազգային հանրություն չկա այդպիսի հասկացություն մեզ համար, Արցախի համար։ Եթե պատերազմի ընթացքում, եթե մինչ պատերազմը կար ԵԱԿ-ի Մինսկի խումբ, որը աշխարհի գերհզոր պետություններն էին մեջը մտնում, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան, հա՞։ Կարծում եմ ուժները կպատեր, հա՞, Ալիևին սանձելու։ Իհարկե կպատեր։ Իսկ ինչ էին անում։ Ասում եմ, ինչով, մենք ձեզ կարող ենք, մենք ձեզ խորհուրդ ենք տալիս, նստեք, բանակցեք, խորհուրդ ենք տալիս, մի կռվեք իրար հետ, մենք ձեզ, բայց ինչ էր կատարվում, ինչու, այս տղան ինչ պետք է աներ, ուղղակի ոչ ինչ բան չպետք է աներ, այսինքն ձեռքերը պետք է ծաներ, նստեր, բայց ինքը մոդերատոր էր, ասես դրա մասին, կներեք, բա գեներալիտետը ուր է։ Ռազմաքաղաքական ղեկավարությունը ուր էին, շտաբները ուր էին, պաշտպանության բանակը ուր էր, մեր գլխավոր շտաբը ուր էին, պատասխանատուները ուր են, ուր են, ամեն մեկը մի ընդիմադիր ուժի մեջ ծվարելա, բուկլետա բաժանում, չգիտես ինչ է անում, ինչով ազգում, ուր են, հիմա տեսնում եք, ասենք պատերազմի ժամանակ ԱԾ-ի պատասխանատուները, ասում են, մենք եկել ենք այստեղ որպեսի փրկենք հայրենիքը, հայրենիքը փրկելու ժամանակ չեք փրկում, հիմա եկել եք ումից փրկեք, կներեք, բայց այ այդ ձեր այդ ամբողջ այդ մաֆիայից է պետք փրկել հայրենիքը։ Պարոն Շահինյան, տեսեք, մի վերջին հարց անպայման ուզում եմ ձեզ տալ, կասեցիք, որ 6 անգամ մասնակցել եք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին և բավականին փորձ ունեք։ Հիմա էլ անընդհատ շահարկվում է Երևանը պիտի ունենա նոր քաղաքապետ, նախապատրաստվում են բոլորը, չգիտես ինչ ճանապարներով այդ քաղաքապետի ընտրությանը։ Այստեղ ինչ զարգացումների կարող են կանոնատես լինել։ Ես այս պահին դա համարում եմ կեղծորակարգ։ Ինչու 6 անգամ, ասեմ ձեզ, կարող էի նաև ազգային ժողով էլ գնալ օրենսդրական գործնեության։ Դա ինձ այդքան ինձ համար կարևոր չէ, ինձ համար կարևոր էր այն ոլորտը, այն բնագավառը, որտեղ որ ես աշխատել եմ, որտեղ որ ես աշխատանքային փորձ եմ ձեռք բերել։ Վերջո 3 տարի չէ, եղել թաղապետ։ Դեր շրջանային խորհուրդները, մինչև 96 թվականի տեղական ինքնակառավարման մարմինների ձևավորվելը, շրջխորհրդի պատգամավոր ավականի համայնքի փոխթաղապետ, համայնքի ղեկավար եւ այլն։ Ասեմ ձեզ, մենք Երևանի քաղաքապետի մասին խոսեցինք, որ այսօր ինքը պարապորտի է մատնված։ Քաղաքապետը ինքը պետք է անմիջական մասնակցություն ունենա եւ իր քաղաքացիների բնականոն ազատ տեղաշարժը ապահովեր։ Ինչպես նաև, եթե այո, օրենքի սահմանված կարգով կա ցույց, կա միտինգ, կա ինչ-որ ակցիա, համաձայնեցվում են, պայմանավորվում են եւ գիտեք, արդյոք կարիքը կա գիշերները քնելու վրա ներխփելու։ Ամոշիա։ Եթե կարիքը կա գիշեր մնալու, ապա այդ դա միայն դիրքերում են մնում։ Եկեք արեք ձեր ակցիան, վերցրեք օրինական կարգով սահմանված ժամերը, արեք, հետո գնացեք տուն, թողեք այդ հրապարակում երեխաներն էլ են, չէ՞, նույն ազատության հրապարակի մասին է խոսքը, կամ մեկ այլ ուրիշ տեղ, քաղաքացիներն էլ են օգտվում, միայն դուք չեք, մի սենց, դուք տեսնում եք, չեք ավելանում, ինչ-որ ձևեր եք գտնում, ինչ-որ բաներ եք փորձում անել, փորձում եք նույն 18-ը հասկացնել, որ հաստատ գնալու է, հա, կամ ինքը գնալու է, ինքն էլ գիտի, որ ինքը գնալու է, ոչ մի բան հավիտենական չի, բայց ձեզ մոտ չի ստացվում։
Հիմա այս ինչու Երևանի մասին եմ անընդհատ այդ, քանի որ դա 18 թվականին էֆորիայի մեջ տեղի ունեցան այդ սևեր սպիտակներ Երևանի ընտրությունները եւ Նիկոլ Փաշինյանը դրեց իր թե իր անձի հարցը, ասեց ընտրելով ԿՊ-ի ցուցակը դուք ընտրում եք ինձ։ Իհարկե այն ժամանակ բնական է այդ բարձր տոկոսները կստանային, բայց գիտեք պրոֆեսիոնալիզմի առումով իրենք շատ զիջում են։ Նույն նախորդը, նույն ներկան, ուղղակի ոչինչ չեն անում։ Ուղղակի ոչինչ չեն անում։ Բացարձակ, որպես մասնագիտական, տեխնիկական, որպես մենեջեր, եթե վերցնում ես, որ նրանց գործունեությունը մենք դեռ որևիցե տեղ չենք դուք։ Այսինքն, եթե ինչ-որ մի բան կա, որով փորձում են բարձենալ գլուխով, դա աղբահանություն սան մակրումն է։ Հա, վերել ենք մեքենաներ, աշխատում են եւ այլն, ձեռնարկություն ենք ձեւով։ Պրոֆեսիոնալ թիմ գոյություն չունի։ Բայց պրոֆեսիոնալներ կան, որոնց որ մենք դիմելու ենք, հավաքագրելու ենք, այո, երբ կլինի ընտրությունները մասնակցելու եմ այդ ընտրություններին, բայց ինձ համար հիմա դա չի կարևոր, ինձ համար հիմա դա Արցախն է, դա Հայաստանն է, մեր այսօրվա վաղվա օրն է, մեր սերունդների ապագան է։ Մենք պետք է ունենանք այնպիսի Հայաստան, որը ինքը լինի գերհզոր պետություն, ինքը լինի սուբյեկտ աշխարհում, մեզ հետ հաշվի նստեն, մեզ ուղղակի բանի տեղ չեն դնում, մեր գոյության մասին էլ չգիտեն, մոռանանք այն առաջին քրիստոնեություն ընդունած պետությունը եւ այլն եւ այլն։ Ուղղակի ինչու մենք կանք, ինչու է մեր գոյությունը դեռ, որովհետեւ մենք առաջնեկն ենք, ամենաշատը իր հավատքի համար դարեդար դա ջարդվել է, դա ուժվել է, դա կոտորվել է, այդ աղետները իր գլխին բերել է, դա եղել է հայ ազգը։ Եվ դրա համար մենք կանք, իրոք զարմանալի է, եթե վերցնում ես այս ամեն ինչի մեջ, որտեղ մեր գոյությունը կա, բայց մենք դա չպետք է չարաշահենք։ Մենք հակառակը, դա պետք է ընդունենք որպես պարգև եւ ստեղծենք կրթական, գիտական այնպիսի համակարգեր, որ ինչպես նախկինում մեր հային մատով ցույց տան, ասեն հայ է, եւ դու որևիցե այլ պետություններում, այլ քաղաքացիների հետ, օտար երկրացիների հետ շփումների ժամանակ հպարտորեն ասես, կներեք, այսօր մենք աշխարհին որ հայի միջոցով կարող ենք ներկայանալ, ասելու Ազնավուրը մեր հայրենակիցը կամ մյուսը։ Մենք վերանում ենք, որովհետև եկել է տգիտությունը, ասում են տգետ է, ժեխ է, զոմբի է։ Եղբայր ջան, եթե չի կրթվել, դուք տգետ ասել եք, դուք մոռացել եք, որ 5000 դրամով կանչում էիք ինկասատրի այդ գազելի մոտ, որ եկել էիք տեղամաս փող բաժանեք ձայնը վերցնելու համար, ասում էիք լսի տատուտ է, լես արա բերել։ Էտ է եղել, եվ այդ մարդը տասնյակ տարիներ սպասել է, թե երբ պետք է ձեզանից պրծնի, ու հիմա ոչ կրթություն եղա, ոչ իրա երեխային կրթության տվեց, որովհետև տեսավ ամողջը բդեշտեր են նստած, իր երեխան որտեղ կրթվի, իր երեխան տուն է անասունապահ է, սարա տարել բերել, հողի հետ աշխատել, այն երեխային, որին որ մենք բոլորս պարտավոր էինք ապահովելու իր մանկությունը, իր կրթությունը, իր ապագայի ըստ նախասիրության ընտրելու իր մասնագիտական հնարավորությունները։ Իսկ մարդը հասկանում է, ես որտեղից պետք է այդ կրթության համար վճարեմ, որ հլա իմ երեխան էլ բարձագույն կրթություն ստանա, եւ վերջապես տանել է կիսվում իր դարդու ցավի մասին, հա։ Իմ Թումանյանն է ասում, ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք։ Այո, պարոն Շահինյան, շնորհակալություն անկեղծ զրույցի համար։ Ես ուժ ունեմ առաջիկայում ավելի հաճախակի հանդիպել, եւ ամենակարևորը թող իսկապես մենք կարողանանք համախմբել եւ դուրս գանք այս իսկապես շատ ծանր վիճակից։ Նման ծանր իրավիճակ, իհարկե, որպես պատմաբան կարող եմ
էքսկուրս անցկացնել, ինչ-որ զուգահեռներ անցկացնել, բայց մենք հիմա շատ ծանր վիճակի մեջ ենք գտնվում, քանի որ հասարակությանը դարձրել են տգետ և հիմար հիմնականում, չունեն գիտելիք, չունեն կրթություն, մի կտոր հաց, ինչ-որ չգիտեմ բրդուն, դուք պատկերացնում եք, չէ, եթե ինչ-որ մի բան փոփոխվում է քաղաքացին և իշխանավորը պահեն կապը կամ կոնտակտը, Նիկոլը չի պահել, իրենք պետք է պահել, իրենց պահասնել ենք տեսել, իրենք Հայաստանի դեմ են աշխատում բոլորը միասին, այդ ովքեր որ կան, մեկ բացառություն է կեք անենք թող լինի, բայց հիմնականում իրենք բոլորը հակապետական դավաճաններ են և պատասխան են տալու ազգին յուրաքանչյուրը իր կատարած հանցանքների համար։ Եղով, շնորհակալ եմ, սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել ենք Երևան 2805 նախաձեռնության հեղինակ, հասարակական, քաղաքական գործիչ Հովհաննես Շահինյանին։ Այսօր այդքանը, ցտեսություն։